Je vas pe sușa druțiu, mă rata pe tare ca puțiu mai gneș ca ați nu, ditec, nici e verci. Los Angeles sumen hait nevel, martic of kervor, ieșgar tarineș, ieșgar în haistani, rekin, iev, ijens, halanoven, aveli șut, achki inkel, masnora pes, գլենդելում նախկին իշխանության անդամները նկատվել են և բացահայտվել է տվյալը, որ սրանք ընտեղ իրենց պատկանող տներ ունեն, որոնք մոտավորապես արժեն 1.5-ից 3 կամ 4 միլիոն դոլար։ Նրանց նրան, որ սա ասում ենք Լոս Անջելեսի մասին, բայց իրենք էստեղ Հայաստանում, Երևանում, ունեն տներ, որոնք արժեն 5 միլիոն դոլարից սկսած ավելի բարձր գներ։ Երևանում կա դղյակ, որը արժե 100 միլիոն դոլար, և մենք խոսում ենք բանակի մասին, խոսում ենք, որ բանակի վիճակը վատ է, խոսում ենք, որ Սփյուռք փող ուղարկիր, զենք առնենք, Սփյուռքը էլի փող կուղարկի, բայց Սփյուռքը հայերը գալով Երևան տեսնում են այստեղի շքեղ դղյակները, այստեղի շքեղությունը, որը չկա նույնիսկ իրենց բնակավայրերում, այնտեղ որտեղ իրենք են ապրում, իհարկե կան մեծահարուստներ, բայց այսպիսի չտեսություն այնտեղ չկա, արձաններով տներ, որոնց մեջ էլիտ տներ, որոնց մեջ սեփական քաղաքն են հիմնել սրանք արդեն, և հիմա երկրի իշխանությունը հանգիստ աշխատում է սրանց հետ, որևէ ձև իրենք չեն միջամտում նախկին իշխանություն չկա, նախկինների թալան չկա, ասեցին չարեցին, կամ համակերպեցին, կամ չկարողացան, կամ ուզեցին, որ չանեն, որովհետև պետք չի օրինակ Հովիկ Աբրահամյանի հետ լարել հարաբերություններ, չէ որ շատ փող ունի, և այսպես հարաբերություններ չլարելու ֆոնին ստացվեց, որ խաբել են ամբողջ ժողովրդին, ասելով, որ գալու ենք թալանը վերադարձնելու։ Այո, խաբվել են մարդիկ, խաբված էլ կմնան, ազնիվ ցանկություններով դուրս են եկել փողոց ու ստացան այն, որ հիմա երկրից դուրս Լոս Անջելեսում, Մոսկվայում, Դուբայում, եվրոպական երկրներում մարդիկ կան, ովքեր վայելում են իրենց կարողությունը, այն շարունակում են ավելի մեծացնել, իսկ Հայաստանի աղքատ ժողովուրդը և մանավանդ նրանք, ովքեր ապրում են մարզերում, Հայաստանում երկրաշարժից ու պատերազմից տուժած ժողովուրդը կմնա տուժածի կարգավիճակում առանց որևէ օգնության։ Մենք ականատեսնենք եղել նրա, որ մեր երկրում կա այնպիսի ստոր իրավիճակ, որ նույնիսկ թալանել են համահայկական հիմնադրամի միջոցները, որը հավաքվել էր Սփյուռքի նվիրատվություններով, թալանել տարել կազինո են խաղացել, բռնվեցին, ճիշտ է, ասում են, որ վերականգնվել է փողը, բայց ասում են, ժողովրդը չի տեսել դա։ Ցավոք սրտի, Հայաստանը փոքր երկիր է, և այստեղ քաղաքականությունը պետք է ուղղակի վերացնել։ Քաղաքականությունը, կուսակցությունները, քաղաքական բոլոր առասարակ կառույցները, խմբերը պետք է ոչնչացնել։ Հայաստանը պետք է լինի նվիրվածություն հանուն պետության, այլ ոչ թե կուսակցությունների ու պաշտոնների։ Կուսակցությունները ստեղծվել են մեկը մյուսին վարկաբեկելով, նույնիսկ սպանելով, գան հասնեն, կախվեն իրենց աթոռներից, ոչ մի կուսակցություն ժողովրդին հաստատ չի ցանկանում օգնել։ Մի խումբ մարդիկ հավաքվել են, ստեղծել են կուսակցություն, իրենց գլխավորը կնստի ամենաբարձր աթոռին, ամենա ցածր մարդն էլ կնստի ամենացածր աթոռին, իրենք կբաժանեն դա, իսկ ձեզ կխաբեն։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ։ Ամերիկացի գեներալը շեշտել է տվյալը, որ Հայաստանը երբեք չէր պարտվի, եթե ավելի ճիշտ ընտրություն կատարեր գործընկերների հարցում։ Հայաստանը նախ և առաջ թույլ տվեց Ռուսաստանին, որ Ռուսաստանը Միսկի խմբի համանախագահության ձևաչափը փոխի և այն վերցնի իր ձեռքը։ Ղարաբաղի խնդիրը պետք է լուծվեր Ամերիկայի, Ֆրանսիայի, Ռուսաստանի Դաշնության և հայ-ադրբեջանական կողմերի մասնակցությամբ, բոլոր կողմերի համաձայնությամբ, և ինչ որ կառաջարկվեր, պետք է առաջարկված լինել այդ բոլոր կողմերի ընդհանուր համաձայնության շուրջ։ Իսկ ինչ արեց Ռուսաստանը, Ռուսաստանը Ամերիկային և Ֆրանսիային դուրս թողեց այդ բանակցություններից,
13 դրամ, որ պատերազմի ժամանակ Մակրոնը անընդհատ զանգահարում էր Հայաստանի և Փաշինյանի հետ քննարկվում էր խնդիրը, և նույնը հարցը լուծվեց այլ կերպ, և այսօր այդ հարցը նոյեմբերի 9-ի պայմանագրով ըստեղության լուծված է, բայց իրականում լուծված չէ. Եթե այսօր կան կրակոցներ Հայաստանում և Ղարաբաղում, ինչի մասին է խոսում նոյեմբերի 9-ի պայմանագիրը, երբ այն ընդունվել էր երկարաժամկետ խաղաղության համար, բայց դրանից շատ կարճ ժամանակ անց Ադրբեջանը կրկին դիմեց ռազմական գործողությունների, քանի զոհ է տվել Հայաստանը նոյեմբերի 9-ի պայմանագրից հետո, տասնյակ զոհեր, քանի գերի է տվել տասնյակ գերիներ, ինչքան տարածքներ է կորցրել, կային տեղեկություն, որ թշնամին ներխուժել Հայաստանի տարածք, գրեթե 3 կիլոմետր խորացել Հայաստանի տարածքում, և մինչև այսօր չկա տեղեկություն, նրանք դուրս են եկել թե չէ, հավանաբար դեռևս շարունակում են մնալ այդտեղ։ Սա է նոյեմբերի 9-ի պայմանագիրը, ռուսական կողմի ոչ խիստ վերաբերմունքը ադրբեջանցներին, և դրա համար էլ այսօր հայտնվել ենք մի իրավիճակում, որ ամեն վարկյան կարող ենք սպասել նորանոր պատերազմների և ավելի մեծ պատերազմի, քան կարելի է պատկերացնել։ Զելենսկին հայտնել էր հետևյալը, որ եթե Պուտինի հետ ձախողվի, ապա երրորդ համաշխարհային է սկսելու, աշխարհը բաժանվելու է երկու մասի՝ ռուսամետ ու ուկրաինամետ, և չի բացառվում, որ այդ ֆոնին Թուրքիայի և Ադրբեջանի կողմից մեր սահմաններին լարվածություն մտցրվի, Թուրքիան և Ադրբեջանը փորձեն իրավիճակը օգտագործել իրենց սեփական շահերի համար, իրականում իրենք միշտ էլ դա արել են, իրենք փորձել են դա անել ու կանեն։ Իրենք միշտ էլ օգտագործել են Ռուսաստանի և Ուկրաինայի խնդիրը, ամենազբաղված ժամանակահատվածները, որպեսզի իրենք այդ պահը օգտագործեն ու կրակեն հայ խաղաղ բնակիչների ուղղությամբ։ Ամերիկացի գեներալը նշել է հետևյալը, որ Հայաստանին այս պայդրությամբ պետք է ակաութային հզոր պաշտպանություն, և դա պետք է անի ցանկացած մեկը, որ կողմ է խաղաղության, նա պետք է տրամադրի այդ համակարգերը Հայաստանին, և հույս է հայտել, որ Ամերիկայի իշխանությունները կզգան պահի լրջություն ու Հայաստանին նման աջակցություն կցուցաբերեն, ակաութային պաշտպանությունը պաշտպանողական զենք է, այլ ոչ թե հարձակողական, և դա միայն կարող է նպաստել պատերազմների չեղարմանը, կարող է նպաստել խաղաղության, իսկ Ադրբեջանը պետք է արգելել հարձակողական զենքերի վաճառքը, բայց ցավոք սրտի Եվրոպան Ադրբեջանը տրամադրեց 2 միլիարդ եվրո օգնություն, և այդ գումարները կծախսվի Ղարաբաղում ադրբեջանցների տեղակայման համար, Ղարաբաղում ադրբեջանական բնակչություն ստեղծելու համար։